գիտեք, այսօր մենք խոսենք պակտերներու մասին։ Պակտերները շատ կարևոր են, որովհետև մեզ մեր յուրաքանչյուրը իր ցանկի մեջ ունի պակտերներ։ Եվ դեսնենք այսօրվան Աստուծո խոսքը մեզի ինչ կուզե ասել։ Վստահաբար ձեզ մեր շատեր հետաքրքրվեցան այսօրվան մեր վերնագրի առնչությամբ, և շատեր իրենք իրենց այս հարցը տվին, թե արդյոք դերայրը այսօր ինչի մասին է, որ գուզե խոսի։ Գենտատրեմ, թե ձեզ մեր շատերը հասկացան, թե ինչ են պակտերները։ Շատեր մեզ սիրելիներ իրենց կյանքի ընթացքին անպայման ունեցած են պակտերներ։ Եվ պակտերները իրենց զանազան տեսակներով, գրնա ան նյութական իմաստով լալ, որ թռները փակեն, և ոչ մեկ դեղաշարժ չի կատարվիր այդ ընթացքին, գրնա քորձի իմաստով լալ, թռները փակլան, և ոչ մեկ դուր չբացվի նոր քորձիմը կամ նոր ընթացքիմը, գրնան թուրերը փակլալ որոշ փորձությամը կամ դժվարությամը մեջ, և այդ փորձութենեն ելելու երկ մգը գտնենք, սակայն ոչ մեկ բաց դուր չենք գտներ, բոլորը փակեն, գրնա հիվանդությունը ըլլալ, դժվարությունը ըլլալ, դարաբանքը ըլլալ, ամեն տեսակի իմաստներով կարելի է վերակրել այս պակտերներու իրավիճակը, բայց նա մանավանդ մենք որպես քրիստոնյաներ գարիք ունենք տեսնելու պակտերները մեր հոգևոր կյանքի մեջ և կրոնական մեր հասկացողության մեջ։ Ավետարանի մեջ կգարթանք Քրիստոսի թաղումեն յետք 8-րդ օրը, երբ արդեն հարություն առած էր, առաքյալները միասին վերնադան մեջ նստած էին և բոլոր թուրերը փակ էին, իրենք փակած էին, և այս կուն մեր դերը անոնց մոտ կմտնե, մինչ թռները փակ էին, և մեջտեղ գնալով իրենց կսե ողջույն ցես։ Ինչ են այս փակ թռները։ Առաքյալներու համար փակ թռները այն էր, թե երբ անոնք տեսան Քրիստոսը մերավ, իրենց բոլոր հույսերը շոգեացան, ներքին վախ կար, որ հրյաները իրենց պիտի սպանեն, և թուրը փակած վախի և սարսափի մեկ վիճակ մնե, որ գաբրեին։ Անշուշտ է նաև առոնք կսպասեին, որ ոև է մեկ վարգյան գրնա պամը բադահել իրենց, բացի այդ հուսախապությունը և հուսալկությունը, որ ունեցած էին Քրիստոսի չարչարանքնի և թաղման պատճառով, այլ խոսքով իրենց բոլոր թռները փակ էին։ Եվ այստեղ մեկ կարևոր հարցումը մեզ մեր յուրաքանչյուրին. արդյոք փորձած ես, երբ բոլոր թռները փակ են, բռնել կամ փնտրել բանալին, հաջախ նամակներ ինձ գուկան, իմեյլներով, SMS-ներով կամ բանի միջոցով Facebook-ի, անցերը, որոնք գդարաբին այս պակված թռներու պատճառով, պակված ամեն կողմ է, և պակված է մեկ տարի, երկու տարի, դաս տարի, և Աստված չի լսեր, և կհարցնեն ուր է Աստված, ինչու չընտարաչեր, և ինչու այս թուրերը պակ կմնան մեր երեսին, և Աստված չի լսեր, և սա մեր նշանավոր խոսքն է մեր ժողովրդին, գսեն, բոլոր թռները փակ չեն մնար, անպայմանորեն թուրմը պիտի բացվի։ Լավ, այս թուրը ինչու չի բացվիր, երբ պիտի բացվի, ինչու կոց կմնա, հույս չմնաց։ Եվ հարցնողը գսե, ինչու հույսի նշույլմը Աստված ցույց չի դար մեզի, ասելով, թե
այս դուրը օրմը պիտի բացվի եւ ուրիշ մը գսե ես ինչերի ես արգելք չունիմ դեր ես ինձ իմ սխալս ինչ է սրպակրեմ բայց այս դուրերը բաց երբեմն մեզ մեմեգը գսկա այսպես վատ սկացումը մանավանդ երբ գտնվինք փակ դուրերուն արչև շրջապատված դժվար է երբ մեկը ինքզինքը բանդարգված գտնե ինքն իր անձի մեջ վախի հուսալկության եւ հուսախապության իրավիճակի մեջ եւ ամենադժվարը այ բարակային մեջ երբ յենթական գաղութ է եւ պատասխան չի գտնել դեր հանգչեցուր զիս պատասխան չի գա լավ դեր մորցուր ինձ այս հարցը Չի մորցվիր, գշարունակե մտածել։ Լավ դեր, դուր այն ինչ որ գուզեմ, չի դար։ Լավ դեր, մեկ ուրիշ բան մդուր անոր փոխարեմ։ Դարձյալ պատասխան չի գա։ Ձուրերը կոց են։ Լավ դեր, ես հոգնեցա։ Ցանցրացա։ Նույնիսկ կաչալերանք մի երբեմն չենք գտներ, ովևէ մեգեմը այս հուսալկված վիճակին մեջ։ Եվ եթե նույնիսկ մեկ ունենանք խորհրդադու, որում փորձենք հայտնել մեր մտահոգությունը, գզարմանան մեր իրավիճակին եւ գսեն ինչ ունիս։ Բամը չի գա, ամեն ինչ լավ է, աշխարհը շատ լավ է, ապրիր քո կյանքդ, ինչու այդքան մտահոգ ես, ապրիր այնպես, ինչպես ուրիշներ գաբրին, Քու շահերը դես, այնպես ինչպես որ ուրիշները իրենց շահերը գտեսնեն, ինչ պետք ունիս քու գլուխը ցավացնելու այս կամ այն պատճառով։ Դուն մնացած ես, որ պիտի ուղես հարցերը կամ մարդոց կյանքի ընթացքը։ Հետևաբար, այնպիսի վիճակներու մեջ երբեմն մենք մեզ գտնենք, որ նույնիսկ քանկադելու իրավունք չունենք։ Խոսելու իրավունք չունինք մեր հարցերու մասին։ Դուրսեն մարդիկ ոչ մեկ բան չեն տեսներ, սակայն ներսիտին վրդովվածություն մգա, անխաղաղ վիճակ մգա, որոշ հարցիմը, որոշ անարդարությամը, որոշ փորձությամը, այնպիսի մեկ վրդովված վիճակ մնե։ Ճիշտ է, որ բոլոր մարդիկ ալ գաբրին դժվարություններու մեջ, Բոլոր մարդիկ նույնական հարցեր ունին։ Բոլոր մարդիկ մտահոգություններ ունին, ամեն մեկի ինքն իր չափով։ Սակայն մեզ մեր յուրաքանչյուրը իր հարցը, իր խնդիրը ավելի բարդ կգտնե, քան ուրիշներու խնդիրները։ Եվ արագը գսե գրագը ինգած դեղը գայրե։ Եվ մենք այդ պատճառով է, որ մենք մեր հարցը կգարձենք ուրիշներու հարցեն ավելի մեծ։ Եվ եթե մեկումը փողոքենք, արդեն ուրիշներն ալ փողոքներ ունին, ուրիշներ ալ սելիք ունին, այնպես որ մենք կկաշվինք եւ գամիչնանք այլևս մեր խոսքը ասել է կամ արդահայտվել է կամ մեր ցավը հայտնել է։ Եվ գսեմ, Մանավանդ, եթե այդ հարցը անձնական հարց մը չէ, ընդհանրական հարց մն է, ուզես փողոք մը ներկայացնել, կամ դժգոհություն մը հայտնել, գրնան մարդիկ քեզի վեր են վար չապեն, եւ ասեն, այս մարդը անբնական մարդ մն է։ Իր դարդերն ու հոգերը թողած, ինգերը ինչերու յետևեն։ Այսինքն, ընդհանրական հարց մն է, այս պակտերները մեր անձնական կյանքի մեջ եւ մեր հավաքական կյանքի մեջ երբեմն այս պակտերներուն արչեւ բացառություններ գլան այսինքն հանգարց գտեսնենք դռներն մեկը բացվեցավ եւ այսպես նշույլ մը հույս եկավ եւ ասինք ահա վասիկ հույսը եկավ եւ մեր հարցը լուզում կդավ եւ հանգարց մեկ անգամ են ամիջապես գտեսնենք որ այդ դուրը գպագվի անգամ եւս
և գպագվի վճրագան ձևով։ Սա նաև հուսախապությամը գարաշնորդ է, քանի բահմը թուրը բացվեցավ և ետ պակվեցավ, գսկսինք հուսախապության մատնվիլ ասելով, լավ այս թուրը ինչու բացվեցավ, թող չբացվեր, ավելի լավ էր, կոնե գիտեինք, որ թուրերը կոց են, և գամ հանգարց հույս մը գզակի, և այդ հույսը մեկ անգամ են գանհետանա, գշոքիանա, և նույնպես ասեմ, թե այդ բարականերուն, երբ հույսը կա և գործընցնենք, գվրտովինք, քանի այս հույսով մենք կարծեցինք, թե ամեն ինչ պիտի տասավորվի, հարցերը պիտի փարադին, անհետացավ, գվրտովինք, և գսկսինք հարցնել ինչու, և մանավանդ, երբ մեզ մեկուն նպատակը բարի է, այսինքն իր այդ ծրագիրը աստվածահաջող է, և երբ թուրը պակված գտնե ենտագան այս ծրագրի թիմած, գսկսի մեր ներսիտին պատերազմ մտեղի ունենալ, թե լավ, իմ նպատակս բարի է, աստվածահաջող է, ինչու համար այս բոլոր թռները գմնան փակ, ինչու թուրմը չի բացվիր, որպեսզի ես իմ բարի նպատակներս իրագործեմ, որոնք իշահ մարդկության են, անձնական իմ շահերուս համար չեն, հավաքական շահի համար, և այսպես գսկսի ինչուներու շարանմը ձակիլ, և մանավանդ երբ գամքի քոյություն գա, այսինքն այդ բարի նպատակի համար ես բարի գամեցողություն ունիմ, այդ գամք ունիմ, և գործեմ աստվածահաջող բոլոր ձևերով հնարավորինս և անհնարինը ընել իրագործելու իմ այս պապակները, լավ, ինչու թռները փակ կմնան։ Ճիշտ է, որ ամեն մարդ չէ, որ այս գամք ունի մշտական ձևով իր բահանջկի ետևեն ինալու, հետապնդելու աղոտքով Սուրբ Գրքի սերդողությամբ, բադարակներուն եկեղեցական արարողություն միշտ ներգալալով, բոլորը չէ, որոնք կրնան ընել, սակայն մարդիկ կան, որոնք այդ կանին ալգերտան և գործեն իրենց բոլոր ժամանակը Աստծո ներկայության մեջ անցնել և անդադար խնդրել լուծումը այս հարցին համար։ Եվ գտեսնեն, փոխարակ հանկույցները քակվին, հանկույցները գավելնան, հանկույցները գմեցնան և անելի վիճակիմը առջև գտնվին։ Ինչու՞, ի՞նչն է խորուրդը ասոր մեջ։ Մեկ այլ օրինակը, դիգինը, և այս օրինակներեն շատ օրինակներ ունինք և շատ նամակներ գստանամ, և այսպիսիները շատ են և ես մի քանիին գճանչնամ, որոնք ասենք դիգինը հավատացյալ, ազնիվ, ամուսին մու ունի, որ անհավատ է, կայտակված և անարակ յանք մը գաբրի, աստուծմ է հերու, ընդանիքեն հերու, երեխաներեն հերու, և բոլոր իր յանքը մեղքի մեջ է, և այս դիգինը մշտական աղոտքի մեջ է, և միշտ գխնդրե, որ աստված թուրմ պարա, որպեսի իր ամուսինը խելքը գլուխը կա, անշուշտ ասեմ, ամուսիններ ալգան, թե պետ քիչ են, որոնք իրենց գիները մեղքի մեջ են, և գաղոթեն, որպեսի աստված թուր մպանա, և իրենց գնոջ մտքերը լուսավորե, և հոգին լուսավորե։ Սակայն այս բոլորով հանդերց, գտեսնեն, որ բոլոր թռները փակ կմնան, հակառակ որ խնդրանքը բարի նպատակի համար է, դուն գխնդրես,
որ Աստված քո ամուսինդ ուղիղ ճանապարհի բերե։ Աստված ամուսնուդ գյանքը լուսավորե, միտքը լուսավորե, որբեսի լույսի որդի ըլա, ինչպես որդուն լույսի որդի ես, բայց կտեսնենք նույնիսկ այս բարի նպատակներու համար, երթալով հանկույցները ավելի գշատնան, հարցը գպարտանա եւ ամուսինին վիճակը ավելի գվատարանա եւ գպարտանա եւ ոչ մեկ լուզում չի գտնել։ Եվ այս իրավիճակին գենտանի օրինակն է այն ինչ որ քիչ առաջ ընդերցեցինք Սուրբ Գիրքի ընդմեջը։ Արաքյալներու իրավիճակը եւ հոգեվիճակը շատ սարսափելի, հուսահատ, խրոված, վրդոված եւ իրենց համարալ բոլոր դռները փակ էին եւ անելի վիճակի մեջ կգտնվեին։ Արաքյալները ասեմ, որ մոտավորապես 48 ժամ դռները փակած էին իրենք իրենց վրա վախի եւ հուսահատության պատճառով։ Եվ մենք գիտենք ինչու, քանի որ գգարձեմ, որ բոլորը տալ գարտալով ավետարանը, դեսած եք, թե այնտեղ, երբ Քրիստոսը գհանցնվի հրյաներու ցերկը եւ գդանեն թադարան եւ այդ պրոսեդյուրը գսկսի, արաքյալները բախան եւ ցիրուցան եղան, եւ անոնց մե միայն Պետրոսն ու Հովաննեսն էին, որոնք ներգայացան, ներգա էին Քրիստոսի թադավարության ժամանակ։ Պետրոսը դուրս գեցած մինչև առավոտվան առաջին ժամերը, եւ գիտեք այդ պատմությունը, թե ինչպես ուրացավ Քրիստոսը, Հովաննեսը ներգա էր այնտեղ եւ այնտեղ մնաց մինչև խաչելությունը, սակայն Պետրոսը իր ուրացումեն ետ այդ առավոտյան ժամերուն ինքը նաեւ լքեց Քրիստոսը եւ քնած չշարունակեց։ Հետեւաբար բոլորն ալ իրենց հոգիները, իրենց անձերը բանդարգած էին այդ առավոտվանեն, այդ վարգյանեն, երբ Քրիստոսը դարին եւ խաչեցին, մինչև գիրագի առավոտ, երբ իրենց գով եկավ եւ ներս մտնելով իրենց ասավ ողջույնը տվավ եւ այլն, եւ այսպեսով լույս մտածվեցավ։ Բայց նվազագույնը այդ 48 ժամը նախանցելի իրավիճակի մեջ չէին արաքյալները։ Հավանաբար ամեն մեգուն մտքին մեջ արաքյալներեն այդ 48 ժամերուն փամը գանցներ։ Մեկը գրնարը սեր, որ երանի թե Քրիստոսը ջանչցած չլայի, երանի թե իրեն հետևած չլայի, երանի թե ինգզինգ արաքյալ ընդրած չլար, ուրիշ մը գրնար ասել, որ երանի թե ես իսկապես այր մարդ գտնվեի եւ մինչեւ վերջ իր գողքին մնայի, սակայն բացի այս հարցումները եւ այս մտածումները, վստահ որ անոնց մե մի քանիներու մտքի մեջ նաեւ գանցներ, թե լավ, ինչու մերավ, ինչու հանցնվեցավ խաչին, հագարակ որ քանի անգամներ Քրիստոսը բռնվեցավ եւ չմերավ, չգրցան սպանել, փորձեցին քարգոձել, փորձեցին լեռնեն վառնել, սակայն չէին հաջողեր։ Եվ հավանաբար արաքյալներեն շատերը գգարձեին, որ այս թեպ գնալ անցողակի պիտի լար, պիտի անցներ այնպես, ինչպես որ բոլոր մույս թեպքերը անցան, որոնց մեջ են Քրիստոսը ողջելա։ Լավ, ինչու՞ մերա։ Լավ, եթե ան մերավ, հավամենք ինչ պատկան պիտի քաղենք իր մահեն։ Այսինքն բոլոր այս երեք դարվա մեր ծառայությունը, այս առաքելությունը, բոլորը ոչնչացավ, շոկիացավ։ Լավ, հիմա մենք ինչ ենք, դառնանք որսորդներ, ետ երթանք մեր քորձերը փնտրենք,
ամոթի սկացմունք մը գար իրենց մեջ, թե այդ կանեն վերջ ես ինչպես պիտի երթամ մարդոց երեսին նայմ։ Ամեն ինչ լկել է վերջ, վարդապետին հետևել են վերջ, մեկ անգամ են մարդի հետ պիտի վերադառնա և գարձեք թե ոչ մեկ բան եղած չէր։ Այլ խոսքով ցախողության մեկ իրավիճակ մներ իրենց մոտ, թե անոնք երեք տարի իրենց գյանքեն գործընծուցին և իվերջո ցախողեցան, և անգամ ևս պիտի վերադառնային իրենց աշխարհական գյանքին, լավ, անոնք, լավ, մեկը գրնա ասել, ես երտամ իմ բարեկամներուս ինչս եմ, ասեմ, որ իմ այս առաքելությունս ոչինչ չէ, լավ, ինքնախապեություն, հիմարություն մներ որերի, և ահա երեք տարի անցնել եմ վերջ, անգամ ետրս վերադարձած էր մոտ, ինչս եմ, ընդանիքիս ասեմ, որ իրավունք ունեիք, երբ ինձի իսիք խելքդ գործընծուցեր ես տուն, ինչ ամպա եք ընդրես, որու հետևեն է որ գերտաս, և ես ձեզի չլսեցի, ինչ ասեմ։ Ասոնք բոլորը սիրելիներ, այս մտածումները պակտրներ են, և մտածումներ են, որոնք կուքան դխրության, հուսահատության, անցնա մեղատրանքի պատճառներով գհարաճանան այս բոլոր միտքերը և այս բոլոր սկացումները և մեր մոտ գհարաճացնեն պակտրներ։ Սակայն զարմանալի է, թե Աստված ինչու այդպիսի ժամանակահատվածներու թույլ գտա մեր գյանքի մեջ։ Ամենե կարևորը այս ժամանակահատվածի մեջ, երբ դռները փակ են մեր շուրջ, ամենե կարևորը, որուն պետք է հասնենք, կամ Աստուծո նպատակն է մեզ հասցնել այնտեղ, անց նուրացությունը։ Այս բոլորի մեջ գարիկ ունենք մեր անձերը ուրանալու։ Եսը, որ սարսապելի գուրկ մնե, որ գարելի չէ չարտել, բշրել թյուրությամբ, տրամները գրնաս ուրանալ, գործընծնել, մարմնական ցանկությունները գրնաս անհետացնել աղոթքով, ծոմաբահությամբ, քիչ մչանքով, սակայն անձնասիրության, եսասիրության արձանը, այս գուրկը թյուրությամբ չի պշրվիր։ Այդ գուրկը գմնա։ Այս պակտրներու արիտը մարդու ներվերը, չիղերը այրերու գողքին գայրեն նաև այս եսասիրության գուրկը։ Այսինքն այս ժամանակահատվածի մեջ մարավան։ Մենք գտնենք, թե մեր անձերը գպշրվին, մեր հպարտությունը գիչնե, մեր անձին ունեցած մեր վստահությունը գանհետանա, գքիդակցինք, թե մենք դգար էակներ ենք, ինչքան ալ զորավորը լանք, ինչքան ալ մարդիկ մեր մասին վգայեն, բրավո, ուժեղ մարդ է, լերամբես մարդ է, սակայն այս պակ թրներուն արչև, այս բոլոր հպարտության առաջնորդող մեր առաքինությունները չագերդյալ կամ մեր հպարտությունը ձունգի գուկա այս պակ թրներուն արչև։ Համացայն եք, այլ խոսքով, մեր անձը գհավասարի կետնին, և գիչնենք մեր հպարտության ցիեն հավասարելով հողին Աստուծո արչև։ Եվ այս պակտրները մեծակույն արիտը գնձայեն մեզի, երանելի և գամ երանելիության այն պատկամին,
եւ այն խոստումին, որուն մենք շատ հաջող գմորնանք անդրադառնալ։ Եվ չենք ուզերիսկ անդրադառնալ այդ երանելին, որ է երանի հոգիով աղքատներուն։ Այս պակտերները մեզի գդանին այդ երանին։ Եվ այդ երանին մեր արչև գրնա այդ դուրերը պարան։ Այդ երանին հասնելով մենք մեր հբարդության թրները գչարտվին և գսկանք, որ մենք ոչինչ ենք։ Հոգիով աղքատը ով է։ Հոգիով աղքատը այն մարդն է, որ Աստուծո թուրը գզարնե և գմտնե Աստուծո մոտ զերոյական վիճակի մեջ, գմտնե Աստուծո մոտ մուրացկանի վիճակի մեջ։ Ոչ մեկ բան ունի, ինքզինք գահամարե ամենե դգար արարածը, ամենե դգետ արարածը, ամենե արհասկացող էակը։ Եվ այս երանին մենք թյուրությամբ չենք կրնար ցերկ ունենալ այնքան ժամանակ, որ թռները բաց են և մենք աշխարհի հետ կընտանանք։ Ինչքան մարդիկ կան, որոնք գաբրին հբարդության և անպարտավանության կյանքը այս կյանքի մեջ, այս աշխարհի մեջ ոչ մեկ բանի գարիկ ունենալով ոչ մեկ մտահոգություն չունին և անոր համար իրենց հբարդություն են, իրենց նույնաբաշտություն են, իրենց անպարտավանություն են, իրենց մարմնասիրություն են վաշ չեն անցնիր։ Սակայն երբ թռները բոլոր կողմերեն փակվին իրենց շուրջ, այն ժամանակ գիչնեն, գխոնարին և գոչնչանան և գսկան իրենց իսկական արժեքը Աստուծո ներկայության։ Եվ այնպիսիներ, սիրելիներ, երբ կհասնին այս քոյավիճակին, պատրաստ են խոստովանելու, թե իրենք ոչնչություն են, իրենք գենտանիներ են, անասուններ են, ալ ավելի նվազ են, ոչնչություն են, և շատ լավ է այնտեղ հասնիլը, կարևոր է։ Նեղ թռները, սիրելիներ, կոծ թռները առիթ կուտան, որ մարդ մտածե, թե ինքը ապմոհ է և այդ հողին պիտի վերադառնա։ Իսկ երկրորդ դարձյալ կարևոր գետը գա, որուն կհասնինք այս պակ թռներու ընդմեջ են։ Եվ այն է, թե պակ թռները առիթ գլան և պատճառ գլան, որ մենք սրդի խորքերեն աղաչենք։ Այսինքն մեր աղոթքները, մեր աղերսանքները մեր հոգիի խորքերեն ելեն և ոչ թե միայն մեր պերանեն և մեր շրտներեն։ Գուշտ մարդը, այն մարդը, որ հարցեր չունի և որուն համար այս աշխարի մեջ ամեն ինչ հեշտությամբ կընթանա, սրդանց աղաչելու գարիկ չունի, պատճառ չունի, առիթ չունի, ինչու, քանի իրեն ամեն ինչ դրամատրված է։ Անշուշտ բացառությունները մեկ առ միլիոն հարկելի են, սակայն բարձ մարդիկ են, որոնք անշուշտ խոսքս այդ անպարտավան և հարուստ մարդոց մասին է, որոնք նույնիսկ եթե գաղոթեն, իրենց աղոտքը պարիսեցի աղոտքին գնմանի։ Սակայն պակ թռներու մեջ գտնվողին աղոտքը դարբեր է։ Եվ շատերու աղոտքը շրտներով է և ոչ սրդերեն է, և երբեմն նույնիսկ եթե սրդեն է, գոդրված սրդե չէ, անոր համար միևնույն էֆեկտը չեն ունենար այն մարդուն, որ պակ թռներուն առջև գտնվի և հարաչանքներով գաղոթե, որպեսի Աստված լսե իր աղոթքները։ Բոլորս ալ, սիրելիներ, գաղոթենք, սակայն այն աղոթքները,
որ մենք ունեցած ենք մեր սիրտը այրած եղած ժամանակը, գդարբերի բարձ մեր իրավիճակեն։ Մեր աղոթքները, որոնք արդասանած ենք անարդարության բահուն, ավելի հուժգու, ավելի զորավոր են, քան բարձ սովորական օրերու մեր աղոթքները։ Օրինակի համար, երբ դու քեզ գտնես գապված ցերկերով, գալանավորված, բարեկամի մը արչև, որ պիտի բաժնվի քեզ մե հիվանդությամբ կամ մահի պատճառով, պիտի մեռնի, պիտի բաժնվի քեզ մե, այնտեղ դու ընելիք ոչ մեկ բան ունիս, եթե ոչ արցունքներ տապել և խորձ սրդի ցավով քուջիչդ բարձրացնել առ Աստված, ուրիշ ընելու ոչ մեկ բան չունիս, և ահա այս իրավիճակը իսկական սրդանց աղոթք մնե, որ դեղի գունենա։ Եվ ասոր գենտանի և քեղեցկակույն օրինակը, որ ունինք, Հովնան մարգարեն, որ գետսուգի փորի մեջ մնալով 3 օրեր, վստահ թե ինքը սրդանց գաղոթեր, այրած սրդով գաղոթեր, որ Աստված ները իրեն և ազադե այդ պանդեն։ Եվ գետսուգի փորին մեջ բոլոր թռները փակ էին, մեկ թուր գար, որ գետսուգի պերանն էր, և այդ պերանն ալ, այդ թուրն ալ փակ էր, և Աստված այս գետն է, որ գուզե, քանի այս գետն է միայն, որ քու կյանքիդ մեջ ամեն ինչ կրնափոխել։ Աստված գուզե մեզի այնտեղ հասցնե, որ մենք մեր աղոթքը, մեր խնդրանքը մեր սրդի խորքերեն հանենք։ Եվ դա, սիրելիներ, միայն գրնա իրականանալ, երբ մեզ մեկը փակ թռներուն առջև կգտնվի։ Մեր սրդի խորքերեն ըսել դեր ողորմյա, և ոչ թե մեր շրտներեն։ Հայրերի մեջ, երբ գսենք, «Փրկելս մեզի փորձտենե, եղիցի գամքո», դա մեր սրդի խորքեն ելե, ոչ թե այնպես, ինչպես մեզ մեզ շատեր, ամեն օր հայր մերը գարդասանեն և դեր ողորմյան, սակայն արդասանած ժամանակին անգողինի մեջ գոհորանչենք և գսպասենք, որ շուտ մվերջանա աղոտքը և անգողին մտնենք բարգինք։ Մեր եկեղեցին եկեղեցական հայրերեն շնորալին գսե, «Ի խորոց սրդե խոսք ընդ Աստուծո»։ Միայն խոսքը Աստուծո հետ չի պավեր, այլ այդ խոսքը պետք է լա սրդի խորքերեն։ Եվ այսպիսի հուսահատության մեջ գսկսինք մեր անձնական սաղմոսները արդասանել, որոնք չեն դարբերիր մեկ մույսեն։ Եվ գիտեք ինչ են այդ սաղմոսները, աս ինչ վիճակ է, հոգնեցա, այլևս չեմ թիմանար, Աստված չի լսեր, Աստված ինչու երեսը թարծուցած է, ինչ պետք է ենեմ ազգի ավելի, և ասիկա մեր միաբաղաղ սաղմոսն է, որ բոլորս ալ գարդասանենք։ Ես այլևս լուծումը չունիմ, Աստված բոլոր թռները փակած է իմ երեսից, սակայն հագարակ անոր, որ այս սաղմոսը բողոքի և հուսահատության սաղմոս է, սակայն անով հանդերցալ այս սաղմոսները ընդունելի են, քանի թարցյալ այրած սրդե է, որ գելեն, և Աստված այնպիսի խոսքեր գուզե, Աստված այսպիսի հարաչանքներ գուզե, և ոյև է մեկ աղոտք, որ գելե այսպիսի այրած սրդեմը, դա ամենակեղեցիկ սաղմոսն է Աստուծո ականջին։ Աստված այսպիսի սաղմոսներ գուզե։ Բոլոր մեր սաղմոսները կեղեցիկ են, սակայն ամենակեղեցիկ սաղմոսը այն սաղմոսն է, որ մենք գարդասանենք, մեր սրդեն գպխին և մեր շրտներով գարդահայտվին։
Սակայն կարևոր մեկ գեդի գուզեմ ձեր ուշադրությանը հանձնել, որուն մենք շատ հաջող դեղյակ չենք եւ գանդեսենք։ Սիրելիներ, պակ թռներու բահին կամ ժամարագահատվածին, որ գրնա դարբերիլ մեգեն մույսը, Աստված այդ պակ թռներեն դուրս գործե։ Թեպետ մեր պահանջքն է, որ ինքը այդ պակ թռներուն մեջ գործե։ Սակայն Աստված իր նախախնամությամբ նախ այդ պակ թռներեն դուրս է որ գործե։ Եվ թե ինչու։ Եվ սա այս իրավիճակը հասկնալու համար եկեք անգամ եւս երթանք արաքյալներու մոտ եւ տեսնենք, թե երբ բոլոր թռները պակ էին, Աստված ինչ կներ դուրսը։ Այն ադեն, երբ արաքյալները վերջին իրենց շունչը գշնչեին այդ պակ թռներեն ներս, գիտեք ինչ կպատահեր դուրսը։ Մեգումը միտքեն անցած է, դուրսը կգադարվեր այն ինչ, որ ոչ ոք գրնար դեստել։ Գգադարվեր բատմագան մեկ իրողությումը, որ հազարավոր դարիներ է, աթամի օրերեն սկսյալ գպատրաստվեր և գծրակրվեր աստուծո կողմէ։ Գիտեք, մեր դերը իջավ դժոխք և ազատագրեց այն հոգիները, որոնք հազարավոր դարիներ Աթամեն սկսյալ մինչև Հովանես Մգրդիչը այնտեղ էին, անտունտի մեջ էին, և այդ պահերուն Քրիստոսը գազադակրեր այդ հոգիները և գդաներ երգինք։ Անհամար ու անսահման տիվով հավատացյալներ, որոնք աբրած էին և ննչած էին Քրիստոսի հույսով և հավատքով։ Այն բահում, երբ տուն քեզ պանդարգած ես, կամ պանդարգած կսկաս պակ թռներուն մեջ, անգիտուս հրաշներ բադային, որոնց տուն ագանադես չես, այդ թռներեն դուրս շատ քեղեցիկ գործեր դեղի գունենան, Աստված գմիջամդե, որոնց տուն գրնաս ագանադես չլալ և չտեսնել, սակայն հետո գիմանաս անոր մասին։ Արաքյալներու իրավիճակին դառնալով, այդ պակ թռներուն մեջ իրենց բոլոր սիրելիները, բոլոր բարեկամները, որոնք ննչած էին մինչ այդ, դժոխքի մեջ, անտունտի մեջ, սպասման վիճակի մեջ էին, գելեն ազատության և գմտնեն թրախտ։ Չմոռնակ նաև աչագողմյան ավազակը, որ խոստումը ստացած էր, անալ իրենց հետ առնելով այդ հին ուխտի սուրբերը երանական գյանքի մեջ կաբրեին և պարապարական սաղմոսներ երկեին։ Այսպես պիտի լսեք այս բոլորը իրենց համար ինչ կարևորություն ուներ, արաքյալներու համար մեծ կարևորություն ուներ, քանի շատերը իրենց բարեկամներ էին, հայրերը, մայրերը, նախահայրերը, նախամայրերը, նաև վստահապար սուրբեր ունեին, ասոնք բոլորը երանական գյանքի մեջ էին և կամ դարվեցան երանական գյանքը, այն ինչ որ եթե արաքյալները կիդնային, իրենց համար մեծ ուրախությունը պիտի պատճարեր, սակայն անոնք այդքանը չէին գրնար դեստել։ Պետք էր անոնք հետո դեսնեին։ Հետևաբար այս է ուսուցումը, որուն կամ որը մենք անպայման պետք է հիշենք, թե երբ տուն նեղության մեջ ես և պակ ծռներու մեջ կգտնվիս, քիցիր
որ Աստված այդ փակ դռներեն դուրս գործե քեզի համար, յագամ գործե այն նպատակի համար, որուն տուն ակնկալիք ունիս։ Աստուծո ծրագիրները միայն քու մեջը չէ, որ պիտի գործեն։ Գրնա Աստված գործել ուրիշին մեջ, իշահ քեզի։ Ասեմ, թե արաքյալները իրենց դռները փակ թողեցին, նույնիսկ երբ Քրիստոսը հարություն արած էր։ Այսինքն, Քրիստոս հարություն արավ, փակ քերեզմանի մեջ են, բայց իրենք իրենց դռները փակ թողեցին, հակառակ որ Քրիստոսի հարության պատգամը ստացած էին։ Մինչև գիրագի արավոտ, երբ Մարիամները քացին և քերեզմանը թափուր տեսան, չուզեցին հավատալ։ Պետրոսը քնած, չուզեց հավատալ։ Թուրերը փակ թողեցին։ Եվ չմոռնանք, նաև Մարիամ Մագդալենացի դեպքը հետաքրքրական էր։ Երբ քերեզման քնած և Քրիստոս հանդիպեցավ իրեն, ասավ իրեն դերս և Աստվածս, և Քրիստոս ասավ իրեն Մարիամ, և Մարիամը ուզեց տպչիլ Քրիստոսին, բայց Քրիստոսը արգիլեց։ Ինչու արգիլեց? Քանի Քրիստոսը նեղացած էր իրենց անհավատութենեն։ Ինչու? Քանի Մարիամը գուզեր անոր տպչիլ, որբեսի հաստատե, թե Քրիստոսն է։ Այսինքն, Քրիստոսը գուզեր ասել, ինչ գուզեիք ավելի ենեմ, որբեսի հավատայիք, թե ես հարություն արած եմ, հասկացեք, և սա մեզի գաբացուցե կամ գսե, թե լավ լուրը ձեր աչքին առջևն է, վրտովվելու և դխրելու գարիք չունիք։ Լավ, ինչու գդխրիք? Այսպես, մենք ուզենք դխուր մնալ, մենք այսպես վարժված ենք։ Նույնիսկ ուրախ լուրերու մեջ մեզի սովորություն եղած է, որ մենք ուզենք դխուր ապրենք, առանց ոևէ մեկ պատճառի։ Օրինակի համար, ձանր հիվանդը, որ գբժշկվի, բայց առավ հանդերձ բժշկվել է վերջ, դագավին, ախ, ույ, այստեղս գցավի, այնտեղս գցավի, ախպեր ջան, դուն բժշկվեցար մեկ ձանր հիմնական հիվանդութենեմը, որ քու գյանքդ գվտանգեր։ Հիմա եթե գործողության դեղը քիչ մգցավի, գարին դեղը քիչ մգցավի, ինչ պետք ունի սփոխելու։ Մենք վարժված ենք այդ դխուր իրավիճակներում։ Մենք ուզենք դխուր ապրել, դարդով ապրել, մանավանդ հայերս, որ դուդուգը հնարողներն են։ Եվ գուզենք այդ դխուր երկը, այդ դլեյամանը միշտ լսել։ Եվ այդ դխրությունը բացակա չմնա մեր ականջներեն և մեր սկացումներեն։ Եվ ամենե գեղեցիկ լուրը, որ գար արաքյալներու ժամանակ, և այսօր նաև մենք ունինք, այն է, որ չարի իշխանությունը դաբալեցավ, որդև Քրիստոս դեսավ սատանան գայծագի նման գիչներ և գքանթվեր։ Ուրեմն, սիրելիներ, մենք գարիք ունինք միշտ վերլուծելու և դեսնելու յուրաքանչյուր իրավիճակ, և այդ իրավիճակի մեջ, այդ փակ դռներուն մեջ, մենք տեսնենք, թե այդ դռներեն դուրս ինչն է, որ կպատահի։ Դռները, որոնք քոց են, անպայման պիտի բացվին։ Ինչքան էլ այդ դռները փակ մնան, ժամանակը պիտի գա, որ պիտի բացվի։ Քերեզմանը պիտի բացվի, դուրը պիտի բացվի։ Այն ինչ, որ ավետարանի մեջ կգարտանք, մեր գյանքի պատմությունն է, խնդիրը չկա, որ վերջ չունի, ցավը չկա, որ մեզ պիտի չհանգստանաս,
Մահ չգա առանց հարության։ Բիդի փածվին, թռները բիդի փածվին։ Չգա գեցուկ առանց Նինվեի։ Բիդի ելես այդ գեցուկի մեջ են եւ բիդի հասնիս։ Նաեւ մենք արագընգալի գուքանք, թե երբ թուրերը կփածվին, մեր երևակայածեն ավելի մեկ կստանանք։ Արաքյալները չելան իրենց գյանքը ապրելու կամ մտածելու, թե արդյոք մեզ պիտի ընդունին կամ ոչ, այլ ավելի բարձր էր, իրենց երազներեն ավելի է։ Արաքյալները հավանաբար ոմանք կսեին, որ լավ երանիտ է մինչև ավակ 5-7 օրը մնար հարցը, բայց հետո ի հայտ եկավ, որ լավ որ գիրագի օր եկավ, ավակ ուրպատը եկավ, որովհետև սա ամենամեծ լուրն էր իրենց համար։ Քանի որ Քրիստոսը հարություն արավ, ուրեմն մահը խապանվեցավ, ցավերը վերջացան, եւ այս լուրը իրենց լուրը չէր, դիրոջ լուրն էր, դերը հարություն արած էր։ Սիրելիներ, այսօրվան այս տեսանյութով ես բիդյուժամ ավելի երկար խոսիլ, սակայն արդեն մեր ժամը անցավ, եվ պիտի չուզեմ ավելի խոսիլ, բայց կգարձեմ, թե միտքս ցեզի հասավ։ Միայն հիմնական նամակը, որ կուզեմ հասցնել ցեզ մե յուրականչուրի։ Եթե իրավիճակի մեջ կգտնվիս, որ թռները փագեն, ամեն կողմ թռները փագեն, դու մի կտրոնանար քո այդ շրջապատիտ կամ այդ սենյակիտ, որուն թռները եւ բավուհանը բաց է։ Դու վստահ եղիր, որ Աստված գործե քեզի համար, սակայն գործե ոչ թե այդ փակ թռներուն մեջ, այլ գործե այդ թռներեն դուրս։ Եվ երբ որ ժամանակը գա, այդ թուրերը պիտի բացվին, եւ դու պիտի քիդակցիս, թե այդ փակ թռները իշահ քեզի էին, ինու բաստ քեզի էին, քանի դու գարիկ ունեիր այդ փակ սենյագիտ մեջ մնալ, բանդիտ մեջ մնալ, մինչև որ Աստված իր նախախնամությամբ բոլոր հարցերը դասավորե քեզի համար։ Եթե հարցումներ կան, ես պիտի ուզեմ մի քանի հարցումի հարցնեմ, միայն մեկ բան ուզեմ ասել, անոնք որոնք ինձի նամակներ գղրգեն, Facebook-ով նամակներ գղրգեն, թող ներողամիտ գտնվին, որ նամակներու շատության պատճառով չեմ գրնարգոր պատասխանել բոլոր հարցումներին։ Ընդհանրապես, եթե դժվար հարցեր են, եթե աստվածաբանական հարցեր են, գործեմ անոնց անպայման պատասխանել։ Բայց եթե փոքր մանր մունր հարցեր են եւ չպատասխանեմ, ձեր ներողամունությունը կխնդրեմ, բայց օրը գուկա, որ անպայման կպատասխանեմ։ Նամակներ եթե ունինք, հարցումներ եթե ունինք, պիտի սպասեմ քիչը, ինձի որ ղրգվին հարցումները, եթե հարցումներ կան, այո կամ ոչ, լրություն, ուրեմն հարցումներ չկա, ինչ լավ, շնորհակալություն ձեր ընդդրության համար, գաղութեմ ի սրդանց, որ եթե ցեզ մե ոյևը մեգը պակ տուրի մը արջև գտնվի, դո Աստված այդ տուրը պանա, բայց դո առակ մը չպանա, թող պանա այն ժամանակ, երբ որ ինք հարմար գտնե, երբ որ ինք գուզե, և երբ որ ինք պատրաստած գլա ամեն ինչը մեզի համար։ Եկեք այս մեր օրնալ աղոտքով, հայր մերով, միասին բոլորս աղոթենք, խնդրեմ ինձ հետ կոնե ձեր սրդերու մեջ աղոթեցեք և այսպեսով պաշնվենք։ Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերգին սես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսե արքայությունքո, Եղիցին կամքո, որպես հերգին սև հերգրի։ Ըզհաց մեր հանաբազորդ, դուր մեզ այսօր,
Եվ թողմես զբարդիս մեր, որբես եւ մեկ թողունք մերոց պարտաբանած, եւ մի դանիր զմեզի փորձություն, այլ բրգիա զմեզի չարեն, զիքոյ արկայություն, եւ զորություն, եւ բարգ հավիդյանս հավիդենից ամեն, օրդնյալը լակ Սուրբ Հոգի շնորհներով, երտակ խաղաղությամբ, եւ Տեր Հիսուս Քրիստոս ձեր բոլորին հետ լա, ամեն։ Շնորհակալություն ձեր մասնակցության համար։ Շնորհակալություն։ Միայն մեկ հարցումի պատասխանեմ, հարցումներ կան, թե որ օրերը պիտի լինեն ընդհանրապես ուղիղ եթերը, սկսնապես, եթե Աստված կամենա, ամեն երեք շաբթի եւ հինգ շաբթի, երեկոյան ժամը 7-ին, Եվրոպայի ժամով, ժամը 22-ին, այսինքն ժամը 10-ին, Հայաստանի ժամով։ Ուրախ կլամ, եթե բոլորդ միշտ մասնակցիք եւ ձեր հարցումներով, նախապես ես ինչու նախապես նյութը կդեղատրեմ, թե ինչու մասին պիտի խոսինք, որպեսի դուք այդ նյութը ուսումնասիրեք, եւ եթե հարցումներ ունիք, պատրաստեք, կամ եթե նույնիսկ հարցումներ չունիք, հարցումներ պատրաստեցեք նյութի առնչությամբ, եւ այդ հարցումը հղեցեք, որպեսի դիսկուսիոնի արիթմը լամեզի իրար հետ խոսեմ։ Աստված ձեզ օրհնե բոլորդ, օրհնե ձեր ընտանիքները, ձեր դուները, եւ բահաբան լա մեզի բոլորիս, ամեն։ Սիրեցություն եւ մինչ նոր հատի։